Հայկական ավանդական ընտանիքների տանտիկինը միշտ պատրաստվում է ձմեռվանը յուրահատուկ ձևով։ Այսօր մենք Իրիցյանների ընտանիքում էինք, որտեղ տիկին Սահանուշը պատրաստում էր ընկույզով շարանները։ Նախօրոք շարված էր ընկույզը թելի վրա, ու նա արդեն պատրաստում էր մածուկը։ Այս պրոցեսը մենք կատարենք աշնանը, ուշ աշնանը։ Ինքը որ երկար դիմանա, լավ դիմանա, որ ընկուզը հասնի, հետո է շարոց կշարենք, թողնենք 4-ին 5 օր չորնա ընկուզը թելի վրա։ Հետո նոր իրեն իկը բռնենք նյութը, ասենք, ու կենենք։ Ընտանիքը մեծ է, երեխեքը շատ են, որպեսզի հալալ մաքուր ընտիր, ասենք, ուտեստել ուտելու, էստից լավ բան չկա երեխեքին համար։ Թե չէ քնա գենե խանթեն, նա համ ունի, նա հոտ ունի։ Չգիտեմ ինչ պարաշոկ ու քիմիա միմիա գլեսնեն, հետ ձեռնտու չէ։ Էսի գիտես որ քու ձեռքով ցարկել ես երեխեդ կուտե։ Շատ երեխեքը սիրենք, վազրդենք որ միշտ ուտեն։ Չսարքած կսեն տատիկ երբ սարքես որ ուտենք։ Տատիկ էդի կեզատ կինենք։ Մուկը չորցուցինք, լարին շարեցինք, հիմա չուչխելը սարքենք։ Մեծ ու բազմանդամ ընտանիքում, ինչպես նշեց տանտիկինը, աշխատում են բոլորը, մեծից փոքրը, օգնում ով ինչով կարող է։ Ընտանիքը մեծ է, ծախսերը բնականաբար շատ։ Պիտի միահամուռ կերպով աշխատեն։ Այսպիսին է գերդաստանի ավանդույթը։ Չարեղեն ենք սարքե, հա։ Ես սիրեմ, որ մեր ամեն ինչը մեր տնականն էլի, մեր սիրունությունն էլի, համովությունն էլի, ամեն ինչը, որպեսզի մեր երեխեքը ուտեն նորմալ սնունդը։ Ես քիմիային հետ գլուխ չունեմ։ Հացեն հետ մենք տունը կեփենք, մենք մեր ձեռքով սաղ։ Միսը պայել ենք, մեր ապրանքը մենք կմորթենք, մերը կուտենք, ինչ ասեմ, սաղ մեր տնականն է։ Էսիկ ավելի լավ է երեխեքին, որպեսզի երեխեդ ձիգ էլի, ժիր էլի, միշտ հիվանդանոց բժշկի դուր չընկնիս, պետք է սարքես։ Լավ աշես երեխին, պէս գուստի աշես։ Ընտանիքում սաղ կօգնեն ինձի, հարսներն կօգնեն, վազենքը, թոռներսա կօգնեն, սաղ, ում ձեն հանեմ են 5 տարեկան աղջկանես, էս տատիկ ջանը հան եկա կսե, վազեմ գա։ Էդ մանեն, Արթուր թոռս вообще ուշքը կերթա, տատ ջան, տատ ջան, հա տատ ջան, կսեմ քնա փաթ փիր, քնա կսեմ, իսի ամանը փիրինի գինդեղ տաշ, հա տատ ջան, վազելով կերթա։ Էդևա նապաստակ ունի, տատ ջան, այսօր նապոս ինչ է կերե։ Շատ տնարար, աշխատասեր սիրենգը, մեր տնեցիկ սաղ բոլորը, հեչ մեկը չեն կայնի, հեչ մեկը։ Ասենք թե համի հարցն նեղ նոր գայնիմ ճավամ գա, երկուսն է վազենգը, չէ բար չկա մեր տունը։ Սաղ այդ ման են, տղաքսա տուսն են, էլի այդ ման մեր տուն նստած մարդ մենակ արդեմ չոր ենիկ այդ սադիկ կերտա, 3 տարեկան է։ Էնիկ է լավ ման չէ։ Այդ ձևին շտե, ինչ ասեմ։ Շարոցը լավ է, քաղցր է, հայկական քաղցր շարոցն է։ Հա, տոշապը կառնենք, մեկ էլ նե զաթում ենք պատրաստենք կը։ Սովորել ենք հոկտեմբերյանում։ Էնդեղ կենեին, էնդեղ ենք տեսե, ու եկել ես հիմի ես իմ տղուց համար սարքեմ կը։ Թոռներս քուքան շատ թոռ ունիմ։ Աշխարհ մարժե քան մամեկը ուտեն, ինձ համար մեծ հպարտություն որ երեխեքս լավ ուտեն։ Գազաններն արդեն պատրաստ են, մնում է չորանան։ Բացի այս ամենից արդեն չորանում է արքայանարնջի չիրը, իսկ բակում մեր աչքից չվրիպեց մեղուների փեթակները։ Այս թեմային կանդրադառնանք առաջիկայում։